Նոյեմբերի 10-ը երիտասարդության համաշխարհային օրն է։ Տոնը սկսել են նշել 1945 թվականից, երբ Լոնդոնում բացվեց 63 ազգերի երիտասարդների համաշխարհային համաժողովը և հիմնադրվեց ժողովրդավարական երիտասարդության համաշխարհային դաշնությունը։ Նրա նպատակը՝ տարբեր երիտասարդական կազմակերպությունների համախմբելով պայքարել հանուն խաղաղության, ժողովրդավարության, ազգային անկախության և երիտասարդների քաղաքական, տնտեսական, սոցիալական իրավունքների պահպանման։ To the stars, come on every run and may you stay. Նախ երիտասարդությունը միշտ ընկալվել եւ ընկալվում է որպես հասարակության առաջադեմ հատված։ Պատահական չէ, որ մարդկությունը ցնցած բոլոր հեղափոխական գաղափարներն ու շարժումները տարածվել են հատկապես երիտասարդության շնորհիվ։ Մենք էլ բացառություն չենք։ 1988-ի շարժման առաջին շարքում հայ երիտասարդներն էին։ Դա է պատճառը, որ տարբեր առաջնորդների կերպավորելիս միշտ ընդգծվում է նրանց երիտասարդությունը։ Մյուս կողմից երիտասարդությունը հաճախ անվանում են վաղվա օր, մոռանալով, որ հենց նա է իրական այս օրը։ Տարբեր հաշվարկներով աշխարհի ներկայիս բնակչության մոտ 2 միլիարդը երիտասարդներ են 18-ից 25 տարեկան, իսկ դա նշանակում է, որ մարդկության տնտեսական, քաղաքական, սոցիալական, մշակութային օրակարգի մի զգալի մասը ձևավորում է հենց երիտասարդությունը։ Ընդ որում, տարբեր ուսումնասիրություններում ընդգծվում է այն փաստը, որ որքան մեծ են տվյալ հանրույթում երիտասարդության թիվն ու դերը, այնքան զարգացումն ավելի արագ է տեղի ունենում։ Հատկանշական է, որ երիտասարդական կենսակերպն ու ավյունը հաճախ նույնիսկ ցուցադրության առարկա են դառնում։ Իրականության մեջ էլ երիտասարդները ծանր բեռ են տանում։ Հայրենիքի պաշտպանությունից նորագույն տեխնոլոգիաներով տնտեսական զարգացումից սկսած մինչև տարաբնույթ քաղաքացիական շարժումները, նույնիսկ հայկական ավանդույթների բացահայտումն ու տարածումը։ Բայց երբ խոսքը վերաբերում է որոշում ներկայացնելուն, ապա երիտասարդների համար հիմնականում ճանապարհները փակ են։ Ավակ սերունդը դժկամությամբ, իսկ ավելի հաճախ պարզապես հրաժարվում է ինքնակամ զիջելի դիրքը, դրանով հնարավորություն չտալով, որ երիտասարդ սերունդը կայանա։ Լավագույն դեպքում երիտասարդությունը համալրում է կուսակցությունների բյուրոկրատական որջեր դարձած երիտթևերը, դառնալով զուտ գլխաքանակ։ Այնինչ եթե միայն թվարկենք, կտեսնենք, որ հանճարն ու տաղանդը երևում են շատ ավելի վաղ տարիքից։ Հրաչաճառանը 21 տարեկանում Փարիզի լեզվաբան ընկերության անդամ էր։ 23 տարեկանում Վահան Տերյանը բարեփոխել էր գրական հայերենը, իսկ Սերգեյ Մերգելյանը ապացուցել բազմանդամային մոտավորության թեորեմը։ Այնպես որ չի կարելի նախ անտաղանդությունը պատճառաբանել երիտասարդ տարիքով, երկրորդ անտեսել երիտասարդական մտքի ու ավյունի ուժը։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։